this following the DSM father was racing or a chin YouTube on Asia. Who yes, Nakarma, Stahar, he talks to you. Country or comment them correct hair, a lynch horror. Link nothing. Yes, he mark how short of a tedek. Someone had this short of a exabatic to cotton. Մի քանի օրից արդեն կլինի նոր տարին ու ցանկանում եմ, որ ձեր նոր տարին էլ լավ անցնի։ Նոր տարը արող պտի ես ոչխարներ ենք հրենք։ Ուրը քու։ Շինչ ռեժիմը մի ասրել։ Սյը։ Ըհը։ Որը ես ռեժիմն ես իրան չոգ Opa! Suflex! Oh! Ja, kannst auch nur mehr sagen, stay physik an, nicht kann ich laufen. Chip jetzt Grafik an, laufen. Sonst lass mich auch alle Lümmel. Pande da, der. Yes, wo schaut auf heute? Ինք տարեկանից էի խաղում, դե պարզ է։ Ինչքան ատարվ։ Սոն երեկ ընդամում։ Լավ։ Չոն, մենք ես ովջեր ռեկլամի հավես ունեմ սել։ Հիսը։ Կաղա միսի անենք, չէ երեխեք, իշկան բան ունեի արասնը, նա չես դու էլ, նա էք, եսի դու էլ ու, ուրով վսելում է դմանում, բավան,
Sinek oynasın. Ay o sinek var. Nei, komm, halt doch gar nicht. Wie schnubbig. Nein, gar nicht. Uch, doch noch. Es hat halt die Tier ausgesucht. Oh. So. So. Oh, du mir erzählst, da wird ja. Nein. Ich kann nur das im Tal sein, kann Schatzi im Video nicht. Ich kann das Video nicht. Ich hatte YouTube, TikTok im Video nicht. Ich kann das Kantra like den und Podpis kann ich nicht. Jetzt ein neues Mac, du kennst Video und ich kann Podpis kann ich nicht. Ոինակ նայել ձմերային արձակուրդները, ես կարայի հիմա հանգիրդ գնայի դուսը խաղա, իս ես դրա համար վիդյո եմ նկարում ու հավատացեք էտ էտ կանը հեշտ չի էլի։ Սո։ Ուղ։ Այս ռեժիմ ու ամենա շատ եմ սիրում։ Նայք զենք ես եմ մոտը չեն, մի հատ երկար թերով մարդում։ Ուղղակի վիրուբի տարինք, ոնց որ ընկեր հրաշն ասում, վիրուբի տարինք, վիրուջ հատկանինք իսկ։ Մեկ է եղ ձեզ կխնդրեմ ես վիդյոն ու արդիկ ձեր ընկերներին, թո նայն իրանք ու ինձ հասել, թո լայք են, որոտով ես նոր էջը հավատացեք երեկ են բաց է ուր ենք հանման հանգստանում ես էջի համար, որ իմ ոտնը ջուր է լնի ասենք, ձեզ ուզում ուրախ ասնեմ, հիմա ես գիտը, որ ձեր համար դուք շատ եք սիրում ասենց խաղ է էր բան, համար նկարում է խաղ է Եխիկ ետ հազնեք շատովայտ երեկը կաշեք, կարակ պլեի մարկետով կաշեք, կամ եթե տեղ չանում, իպ կարակ ուղակի հեպի մոտ, ում եք ուղում հեպի մոտ, կարիս էինք որիգինալն է կաշում, կարակ դարը չի չի կաշեք, բայց ես որիգինալն եմ կաշե, հետի չի տրչ Ինչ առակ խապում են վիրուբի տենք անում։ Հեխըք ես արդեն այնքան շատ եմ կրում, որդեն ծանձրանում եմ, ես կարելուց։ Նայք, այդ ռեժիմով է ի վրա չկարեցավ, նայք, ով այս։ Մերխեք, եթե ուզում եք, ես կամ ձեզ ասեմ իմ տիկտոկյան էջի անունը, անգրել եմ բենվ է գազան, ձե ես բենվ եմ շատ սիրում, դրա համարը էջի սանումը տենց եմ դրե, կմտնեք ընդե, եթե դուք բենվ եք սիրում, ձեր ճաշակով շատ ման կլինի։ Չար տաղալ ես, չարտին, ուղ այսինց պետք էր, այսի, ույ, ուրող, ույ զինքն եմ ուզում, այսի, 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 հլը մի հատ մտնենք, զինք հայնց պետք ապը, ես ապշում, ուզում ապ բողայ կապնեմ նարջ,
Сержант это святое, как говорится. А, маска цинкара. Ուրեմն իմեջի մեջ կա լիք վիդյոներ, ասում իմանը աչիշտ լիքը չի, շատ հետաքրքիր վիդյոներ կան, կարպակինգի վիդյո էլ ունեմ, բայց սենց չեմ խոսում էլ այդ խաղում էլ, ուղակի խաղում եմ, բայց ընդ է շատ այդ ձենիրը, խշխշ խոսները, դրա համար սենց խաղում եմ, բայց եթե ուզում եք կարա կար սիմուլյատորը ասենք խաղում, ուղղակի դուք կոմերում գրեք ինչ խաղեք ուզում խաղ, բայց կտայան, եթե ձեր ասած խաղից եթե ունենամ, ուրեմն կնկարեմ հաստատ, բայց դուք որպես շնորհակալություն ինձ լայքեք. Ես դնանով կիմանամ, թե ձեր զուրա գալիս, եթե ձեր զուրա գալիս կարակ այկ դնում, եթե դուրսի գարաս կարակ չէ դնեք, որհետև դիզլայք էլ չի լում, դնել դեր մունել սարքել, ես չեմ ասում իարկե, որ ուղախ եմ, որհետև ձեր կարծիքը, դուք ձեր կարծիքով պետք կնկարեմ, այլ նուպիկի պես եմ համենակ թերով, ոյ քում, ոյ տապոր, կացին, կացին, գլող, պացին, պովին, թերով հլաչի դեմքի, նուբ, հլ ես մի քիչ զիչում է, մի քիչ խպել, լաց էր հանգար, հանդ երկը, ոյ քու, որհե դու էլ կարս, արե հետի վունկթյաներ արը դում, դես ուզում ես գով, ես է վունկթյաները, արը, լես վապշը չեմ պարտվել, արը չէ պարտվել, ոչ չալը երս տրանկա, լուր է, սեր է, այդ տապորն ես կտսրած, չունաց ռան չորսերի կարթայ, չէ չորս էլ է են ի իկս, ես ինչ երշությումը, ուղ, նեց եմ ուզում տան, ուղակի տապորն է ձերն է չորդ, երկու կողմիս տապոր, մի քանի լար, ուղ, սուվլեքս, Սուվլեքս է այդքան է կյանչի տանում, բայց տանում է մի վիչ։ Ես կանով էրեք եք մենք, ես կվերջասեմ մի վիճան, եթե դուր եկավ կարակ լայք դրեք, պատպիսկա եղեք ու հաջողություն։